ակնկալիքների մեջ դեսպանից արդյոք ձեր մտահոգությունները նրա արձագանքը կկարողի եւ իհարկե լինի արձագանք։ Ճիշտն ասած շատ քիչ եմ հավանականությունը համարում, որ կարձագանքեն, որովհետև իրենց եւ եվրոպական կառույցների, իրենց լրությամբ, իրենց հովանավորչությամբ այսօր Հայաստանում տեղի ունենում են քաղաքական հետապնդումները, ընդդիմադիր գործիչներին լրացնում են ու իրանք անհնար է այդ ամեն ինչը չտեսնեն ու իմ նամակով միայն դա իրանց հասնի։ Իմ կոչը, իմ նամակը եղել է զուտ պատմության համար, որ ֆիքսվի, թե ինչ է կատարվել ու թե ինչպիսի չեմ ուզում բառ ընտրեմ, որը որ կարող է հետո համարվի վիրավորական, բայց ինչպիսի լռությամբ են իրանք այդ ամեն ինչը տարել, հանդուրժել, այսինքն եթե մենք խոսում ենք, որ ԵՄ-ն պայքարում է ժողովրդավարացման համար, ժողովրդավարական արժեքների, մարդու իրավունքների, խոսքի ազատության, պաշտպանության համար, բա այդ դեպքում Հայաստանը չեն տեսնում իրանք ինչ է կատարում, այսինքն իրենք պատմություն իմանալով, պատմության բոլոր բռնապետերին տեսնելով, բոլոր բռնապետերն իշխանության են եկել ժողովրդի ձեռքերի վրա, բացառապես բոլորին, բայց ժամանակի ընթացքում թե այդ իշխանությունից, թե իրանց ներսում եղել այդ հակումները ժողովրդին քիչ-քիչ սկսելու տեսնել ժողովրդին որպես միջոց իրենց իշխանության պահպանման, այսինքն իրանք չեն տեսնում, թե Փաշինյանի իշխանությունը ինչպիսի տրանսֆորմացիա է արդեն բացահայտ ունենում ու հիմա ինչ լկտի ձևերով արդեն ոչինչից չեն վախենում, ոչ մի արժեք, ոչ մի սրբություն չունեն ու շարունակում են իրենց գործունեություն անելնես, ոնց որ հենց այդպես է պիտի լիներ, ով է ասել, որ իրանք բռնապետ են, ով է ասել, որ իրանք մարդու իրավունքներ են ոտնահարում, ՆԳՆ նախարարներ, չէ, թե ով էր Սրփուի Գալյաններ կարծեմ Արդարադատության նախարարներ ասել, որ Հայաստանում քաղբանտարկյալներ չկան։ Իրանք բոլորն ասում են, որ չկան, այսինքն եթե դու եթերում YouTube-ը ողողված է հայերեն, ֆիլմերով, Ալեն Սիմոնյանը ինքն էլ, եթե չեմ սխալվում, նկարահանվել է նման ֆիլմերում, բաց տեսարաններում, որոնք օրինակի համար ես երբեք չէի դիտի կամ նման բան, այսինքն իրանց այդ արածները համարում են իրանք, որ իրենք սուրբ են, բայց եթե եթերում օգտագործում ես, օրինակ հետույք բառը, որը իրանց է ուղղված, դա համարվում են խուլիգանություն։ Տիկին Արաքելյան, այս ընթացքում մի շարք ուղերձներ եք եղել, նաև ԱՄՆ դեսպանատանը նամակ, ձեր ուղերձով պայքարելու կոչ էին քանում, արդյոք արձագանքներ կա եւ ինչպես եք այդ պայքարի հետագա շարունակությունը պատկերացնում։ Ես կարող եմ իմ մասով միայն ասել այն, որ ես շարունակելու եմ խոսել, որովհետեւ տեսնում ենք, որ լռությունն անցալվում է որպես համակերպողականության ցուցիչ եւ ես նաեւ կոչ արեցի մնացած հետապնդվողների ընտանիքներին, որ իրենք էլ խոսեն, որ իրենց սիրելիների մասին մարդիկ իմանան, թե ինչ ծիծաղելի քրեական գործերով են այդ մարդիկ լռեցվում, այդ մարդիկ հայտնվում բանտերում։ Եթե տնային կալանք, չգիտեմ, կամ բանտային կալանքը դա նախաքննությանը չխանգարելու համար արված քայլ է, այդ դեպքում ինչի են օրինակի համար մարդասպանության հոդվածով անցնողներին վարչական վերահսկողություն կամ տնային կալանքներ տալիս։ Այսինքն սա ընտրողաբար մոտեցում է այս ամեն ինչին, որը որ պատժիչ գործիք է դարձել այս իշխանությունների ձեռքին։ Ընդհանրապես իրանք պատժում են եթերում իրենց հասցեին ասված ոչ ցանկալի եւ ոչ հաճելի տեքստերի համար, ուրիշ ոչ մի բան։ Նախորդ անգամ ձեր ակցիան ԱՄՆ դեսպանատան մոտ եք իրականացնում, դեսպանությունից որևէ աջակցություն, որևէ քայլ եք նկատեցի։ Չէ, ես չեմ ակնկալում, որ իրենք պետք է արձագանքեն, որովհետև անհելի եմ կրկնում, որ անհնար է, որ այսքան ժամանակ լինելով Հայաստանի Հանրապետությունում, այսքան մարդկանց լսելով, տեսնելով, իրանք ասեին, թե անհնար է, մենք չենք իմացել եւ չգիտենք։ Այս ամեն ինչը պատմության համար է արվում, որ հետո չասեն մենք չենք իմացել, բա մեզ մի բերան ասեիք։